Նոր կորոնավիրուսի դեմ պայքարում առողջապահության նախարարությունը շարունակում է մոբիլիզացնել ուժերը։ Հերթական նախաձեռնության շրջանակներում Հայաստանի ևս 4 զբոսաստատություն միացել է COVID կենտրոնների ցանկին։ Դիլիջանի, Մարտունու, Վեդու և Սպիտակի բժշկական կենտրոնները լիովին վերապրոֆիլավորվել են վերազինվել համաճարակի դեմ պայքարում անհրաժեշտ սարքավորումներով։ Իսկ մասնագետներն անցել են վերապատրաստման դասընթացներ արդյունավետ բուժօգնության և անվտանգության վերաբերյալ։ Իրականացնենք դասընթացը ցեղում մի շարք ուղղություններով։ Բժիշկների համար է տրեյնինգներ, որոնք ծանոթացնում են ուղեցույցների, նոր սխեմաների եւ այլն, այն որ աշխարհում կիրառվում է դեղամիջոցների եւ բուժման գործընթացի հետ։ Իրականացնում է կրթական դասընթաց համաճարակաբանության, անվտանգության հարցերի շուրջ, ինչպես նաեւ նմուշարման հարցերի շուրջ։ Մարտունիում նոր կորոնավիրուսի համար առանձնացվել է 30 մահճակալ, եւս 10 ինտենսիվ թերապիայի բաժանմունքում են։ Դիլիջանի բժշկական կենտրոնում կոവിഡ്ով պացիենտներին տրամադրվում է 55 սովորական, 5 վերակենդանացման մահճակալ։ Շուրջ 60 հոգու էլ պատրաստ են ընդունել Վեդու բժշկական կենտրոնում։ Վեդու բժշկական կենտրոնը վերապրոֆիլավորվել է ինֆեկցիոն բժշկական կենտրոնի հունիսի 9-ից և հունիսի 9-ից սկսել ենք արդեն աշխատել 60 մահճակալային ֆոնդով։ Մեր մասնագետները անցել են վերապատրաստում առողջապահության ազգային ինստիտուտում և լիովին պատրաստ էին COVID-ով հիվանդներ ընդունելու։ Հաստատված հիվանդները գալիս են տրիաժ կենտրոնից, արդեն ուղղորդված մեր բուժիմնար, այդ պրոցեսը սկսվում է ընդունարանից և հիվանդները արդեն վերաբաշխում են ըստ հարկերի, ըստ ծանրության աստիճան։ Տեխնիկական հագեցածությունը բավարար է, ընթացքում նաև առողջապահության նախարարության կողմից կատարվել է նաև վերազինում, անհրաժեշտ տեխնիկական միջոցները ունենք հիվանդներին նորմալ սպասարկելու համար։ Սպիտակի բժշկական կենտրոնը ևս COVID-ի դեմ պայքարին միանում է ողջ ուժով։ Սպիտակի բժշկական կենտրոնը հունիսի 9-ից կառավարության որոշումով բազմապրոֆիլ հիվանդանոցը վերապրոֆիլավորվել է կորոնավիրուսային հիվանդներին սպասարկող հիվանդանոցի։ Հոսպիտալիզացիայի հիվանդների գրեթե մեծ մասը թթվածին կախյալ է։ Շատ կարևորում եմ թթվածնային վերազինումը, ստացել ենք շուրջ 2 տոննանոց գազիֆիկատորներ, հեղուկ թթվածնով է ապահովում այդ գազիֆիկատորները, բայց միևնույն ժամանակ գազային կարիքը լինելու դեպքում գազային թթվածնով նույնպես կարող ենք ապահովել։ Այս ընթացքում վերազինման արդյունքում ունեցել ենք թվային ռենտգեն սարք, որը շատ կարևոր է COVID հիվանդների սպասարկման համար, այլ ավելի է հեշտացրել ռենտգենոլոգի աշխատանքը։ Վերազինման ընթացքում առողջապահության նախարարության կողմից տրամադրվել է կաշեզ լաբորատոր սարքը, որը արյան զարկերակային արյան մեջ որոշում է գազերի իոնների քանակը, որը շատ կարևորում է COVID հիվանդների բուժման գործընթացում, բայց համալրումներ շատ ենք ունենալու, պետք է ներծծման սարք ստանանք, ավտոմատ բիոքիմիական սարք, համալրումները շարունակվում են։ Ներկա պահին հիվանդանոցում առկա է 108 հիվանդ, որոնցից 14-ը գտնվում են ռեանիմացիայում, բաժանմունքում մնացած 94-ը գտնվում են թերապիա առաջին և թերապիա երկրորդ բաժանմունքներում։ Բաժանմունքը հագեցված է բոլոր բժշկական սարքավորումներով և անհրաժեշտ դեղորայքով։ Այս ապակիներից այն կողմ մի ուրիշ կյանք է, մի ուրիշ էմոցիա է։ Ես ամեն րոպե, ամեն պահ վարակիչ գոտուց այն կողմ, որպես տնորեն սպասում եմ յուրաքանչյուր իմ աշխատակցի դուրս գալու, նայում եմ նրանց աչքերին և տեսնում եմ ինչքան կարեկցանք կա կարիք ունեցող հիվանդներին, որովհետև սա աշխատանք է կյանքեր փրկելու համար։ Ես հորդորում եմ լինել մաքսիմալ ուշադիր, կրել դիմակներ, պահել,
հեռավորությունը, որը անընդհատ կառավարության կողմից, նախարարության կողմից, ՀՎԿԿ-ի կողմից բոլորին ասվում է, պարտադիր լվանալ ձեռքերը։ Համոզված եմ այս կանոնները պահելուց մենք շատ ավելի արագ այս վարակի դեմը կառնենք։